Արտակարգ դրության պայմաններում հանրային տրանսպորտի աշխատանքի վերսկսման, տրանսպորտից օգտվելու նոր կանոնների, անվտանգության միջոցառումների իրականացման, պահպանման նկատմամբ տարվող վերահսկողությունների արդյունավետության շուրջ իրավունք թիմին հարցումներ իրականացրել քաղաքացիների շրջանում։ Հարցվողների զգալի մասը գոհ էր հանրային տրանսպորտի աշխատանքներից, մի մասն էլ դժգոհում էր, որ հատկապես երեկոյան ժամերին տուն հասնելը լուրջ խնդիր է դառնում, ինչն էլ պատճառ է հանդիսանում դիմելու տաքսիների ծառայությանը։ Երեկոյան ժամերին շատ ենք սպասում, նույնիսկ երբեմն չի էլ լինում։ Ասենք պիտի շատ դատարկ նստած ազատ լինի, գոնե ժամերի առումով մի փոքր ավելի արագ աշխատեին, ասենք իրանց ինտերվալը 15 րոպե, մի փոքր ավելի շուտ-շուտ աշխատեին, ընդամենը դա։ Իսկ տրանսպորտներում ախտահանվում են, տրանսպորտները դուք տեսել եք, կանգնած մարդիկ լինում են, ախտահանվում են։ Ես ինքս ախտահանվում եմ։ Տարբերվում ա նախկին տրանսպորտների մաքրությունից։ Հա, այո, տարբերվում ա։ Եթե մի տրանսպորտի մեջ որեկան 1000 հոգի, ինչ մաքրություն, ես կասկածում եմ մաքրության վերաբերյալ, որովհետև ես ինքս չեմ էլ տեսնում, ախտահանվում ա, չի ախտահանվում, բայց դա հիմա նորմալ ա, ոնց ենք միշտ արել։ Գնում ես տուն, ինքդ լվացվում ես, ինքդ քո հիգենան պահում ես, էդ ա վերջ։ Աշխատանք ամեն օր ա դառնում։ Դե բողոքներին մենք չենք նայում, մենք տեսնում ենք, եթե իրավախ հաղթումը տեղի ա ունեցել, համապատասխան միջոցները ձեռնարկում ենք։ Ըստ պարետի որոշման համաձայն։ Տրանսպորտի շատ եք սպասում։ 15 րոպե ա։ Ո՞նց են աշխատում, աշխատանքը։ Միջին։ Իսկ մաքրության առումով նկատելի ա։ Ոչինչ, միջին էլի։ Բարև ձեզ, տրանսպորտից օգտվում եք դուք։ Այո։ Երկար եք էս արտակարգ դրության պայմաններում սպասում տրանսպորտին, առհասարակ ախտահանման աշխատանքներ։ Չէ, ես լրիվ հարմարվել եմ, սա նաև բիոլոգիական պատերազմա և հիբրիդային պատերազմա, ես ուղակի խղճում եմ, ափսոսում եմ մեր վարչապետին, որտև ես ամբողջը ուղղվածա նրա ուսերին, իսկ ես բոլորին ես բանին ես հարմարվել եմ։ Տրանսպորտին ես ընթացքում երկար եք սպասում առհասարակ ես արտակարգ դրության պայմաններում։ Չի անգամ է, որ դուրս եմ գալիս, չեմ կարող ասել, միայն լավագույն դեպքում մինչև 12-ը խանութ է, մինչև ու բարձրացել, զգուշանում եմ շատ։ Արտակարգ դրության պայմաններում ո՞նց է տրանսպորտի հաճախականությունը, երկար եք սպասում, խնդիր… Ոչ, հաճախ, շատ ավելի հաճախ են մոտենում, ամեն ինչ կարգին է։ Իսկ ախտահանման աշխատանքները… Շատ լավ, նորմալ։ Տրանսպորտի շատ եք օգտվում։ Հա, ամեն օր օգտվում եմ։ Արտակարգ դրության պայմաններում հաճախալիությունը, հա, տրանսպորտի, երկար եք սպասում։ Չէ, նորմալ է, ոնց է եւ առաջ, ոնց է միշտ։ Իսկ դիմակ եւ ձեռնոց կրելու պարտադիր անհրաժեշտությունը, անհրաժեշտության ինչպես է։ Կտնում եմ ավելորդություն։ Դրա համար չեք կրում։ Նույնա ինչ-որ ասենք փայտի ցանկապատով փորձեք մոծակներից պաշտպանվեք։ Ոչ մեկ չի պարտադրել ու կարծում եմ դա ռեալ չէ, էլի, որ պարտադրեն, որովհետև ինչ միջոցներով պետք է ախտահանվի, հետո չգիտեմ, այդ մեխանիզմը ով պետք է ցույց տա կամ ինչ միջոցներով կամ ով իր ժամանակը կկորցնի, մեր հայ տաքսիստներից ռեալ խոսանք, որ եկամուտ ահագին պակասելա, իրա եկամուտից զրկվի, ինքնի չգիտեմ, ձևական ինչ-որ բաներ անի, որը չի օգնելու, որտեղ մարդիկ անդադ նստելու են, հելնեն, դու չես կարող ամեն մեկի հետևից այդ դռները կանգնես, այն ստեղ էլ ես կանգնում, որ կանգնես մի հատ էլ ըտեն նկարվես, մի խոսքով այդ ամեն ինչը ձևական ա կարծում եմ, պետք ա թողել, որ մարդիկ իրանց իմունիտետով ապրեն, ով կապրի, կապրի, ով չէ, ուրեմն, Աստված իրան այդքան էր տվել, ես տենց եմ կարծում, դա չես վիրուսի հետ սենց խաղեր խաղալը, եսի կարողա տարիներ շարունակվի, ու սրա պատվաստանյութը չգիտեմ երբ գտնեն, ես հետ եմ, տենց եմ կարծում, էլի։